Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, սիրելի քաղաքացիներ, սիրելի ուղևորներ, որովհետև ոչ բոլորին եմ հասցրել բարևել։ Այսօր ուրախ ավտոբուսը շարժվում է դեպի Գեղարքունիքի եւ Կոտայքի մարզեր, որովհետև նույն խնդիր, ինչ որ Լոռվա մարզի դեպքում, այս դեպքում ունեցանք, չհասցրեցինք մասնավորապես Սևան բնակավայր, Եղվարդ եւ Աբովյան բնակավայրեր մտնել եւ այսօր մեր երթուղին այդպիսին է, լինելու ենք Սևանում, լինելու ենք Եղվարդում եւ լինելու ենք Աբովյանում։ Բայց այս պահին մեր խնդիրը հետեւյալն է, մենք նախկինում հաստատված ավանդույթի համաձայն պետք է որոշենք մեր այսօրվա ուղեկից երաժշտությունը, որի ներքո հաջորդիվ ձեզ կողջունենք եւ հետագայում արդեն նաեւ մյուս մեր ավանդական տեսանյութերը, ուղիղ եթերները եւ այլն, եւ այսպես շարունակ։ Հարգելի գործընկերներ, ըստ այդմ առաջարկում եմ, որ երաժշտական առաջարկներ անեք, թե մեր սրտիկի նյութը, տեսանյութը, ուղիղ եթերը, որ երաժշտության ներքո իրականացնենք։ Խնդրեմ, ինչ կարծիքներ կան։ Համեցեք, պարոն Սիմոնյան, մյուս միկրոֆոնը չկա։ Շատ լավ։ Ես բարև ձեզ, ինչ եմ առաջարկում, հաշվի առնելով, որ հիմա տենց շատ պոպուլյար է արհեստական բանականությամբ տարբեր տեսանյութեր անելը, ես առաջարկում եմ շատ ստացված արհեստական բանականության կողմից, այս դեպքում ստացված մի երգ, այդ «Снова седая ночь», որը Kanye West-ն է իբր կատարում։ Արհեստական բանականությունը կատարում է Kanye West-ի անունից։ Այո, արհեստական բանականությունը Kanye West-ի անունից, կարծում եմ, լավ բանը, լավ գաղափար կլինի, առավել ևս հիմա լավ էլ պոպուլյար է։ Եթե դեմ չեք, Յա։ Այսինքն բեզալտերնատիվ, հա։ Բայց մի րոպե, մեր կուսակցությունում տենց ավանդույթ չկա, մեր միշտ պետք է այլընտրանքային տարբերակ։ Լուրջ, տենց պոպուլյար։ Այլընտրանքը շատ լավ, հիմա մենք ունենք երկու տարբերակ։ «Седая ночь» ըստ արհեստական բանականությամբ Kanye West-ի անունից եւ «Седая ночь» Յուրի Շատունով։ Եվ ուրեմն Յուրի Շատունով։ Kanye West։ Իսկ այսօր եւ հաջորդ խնդիրը, որ պետք է այս փուլում լուծենք, երեկ մենք որոշում, նու երեկ մենք մի քիչ տենց երաժշտական ժուժկալ տրամաբանությամբ էինք առաջնորդվում, եւ այսօր նաեւ DJ պետք է ունենանք, ինչ թեկնածություններ կան DJ, DJ Լեոնարդ Պողոսյանն է ինքնաառաջադրվում եւ Ալեն Սիմոնյանը, էլ ուրիշ թեկնածություններ։ Պարոն Թունյան, դուք ինքնաառաջադրվում եք։ Պարոն Քոչարյանն եք առաջադրվում։ Ես ինքնաբացարկամ։ Սիմոնյանը ինքնաբացարկ է հայտ։ Սիմոնյանը ինքնաբացարկ է հայտնում, առաջադրվում է Արմեն Փամբուխչյանի թեկնածությունը։ Այլ թեկնածություններ, հարգելի գործընկերներ, հիմա մենք դուք ձեր ծափահարությամբ հիշեցնում եմ, որ ձայնարկումներ զուգահեռ չի կարելի, միայն մաքուր թիվ ենք ասում, այսինքն մենակ ծափահարություններ, եւ այսպիսով Լեոնարդ Պողոսյան, Արմեն Փամբուխչյան, ձայների առավելությամբ հաղթեց։ Չէ, ուղղակի մենք գիտենք, որ պարոն Փամբուխչյանը տենց ռեպի սիրահար է, այսօր բոլորը ռեպային տրամադրություններ ունեն։ Իսկ չգիտենք պարոն Պողոսյանը ինչ երաժշտության սիրահար է, ընթացքում կիմանանք եւ դա էլ այդ կարծում եմ պարոն Պողոսյանը հնարավորություն կունենա։ Եվ այսպես հիմա հաջորդիվ կլինի երաժշտական ռիլը, որի այդ լինքը պետքա տաք ինձ, Kanye West, Յուրի Շատունով, Silver Night են թարգմանե, Silver Night։ Եվ հաջորդիվ արդեն պարոն Փամբուխչյանը կանցնի իր այսօրվա DJ-ական պարտականությունների կատարմանը։ Շնորհակալ եմ, սիրելի քաղաքացիներ, շուտով կհանդիպենք։ Եվ այս ընթացքում մեքենաներ անցան, որոնք ողջունում էին, ես չհասցրի պատասխանել, այս ողջունը ուղղված էլ բոլոր նրանց, ովքեր այս ընթացքում պիտի այս ողջունը ստանային եւ չստացան։ Լավ եղեք, մինչ հանդիպում։ Մի քիչ հետո։